Հարգելի հայրենակիցներ, հումանիտար կենտրոնը շարունակում է աշխատել 24/7 ռեժիմով եւ ներկայացնել այն գործընթացները, որոնք վերաբերում են Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների կեցավայրի զբաղվածության, սննդամթերքի, ինչպես նաեւ առողջապահության ոլորտի հարցերի կարգավորման շուրջ։ Ներկայացնեմ այս ժամի նոր տվյալները։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվել է եւ Հայաստան է ժամանել 100,617 անցակարի կամուրջը, հատել է 21,191 տրանսպորտ միջոց։ Ներկայացնեմ նաև ժամի դրությամբ գրանցվածների և հաշվառվածների, թիվը, որը կազմում է 91,918։ Այսպիսի ցուցանիշ ունենք, ինչպես գիտեք, նրանց տեղաբաշխումը տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում և տարբեր քաղաքներում, և պետք է արձանագրենք, որ առավել քան 50%-ը օգտվել են պետության մատուցած կեցավայրերից։ Անգամ այն քաղաքացիները, ովքեր ունեն կեցավայրեր, իրենք օգտվում են այլ ծառայություններից, այլ առաջարկություններից և աջակցություններից, դա վերաբերում է սննդամթերքի, հիգիենայի պարագաների, փաթեթներից և շարունակաբար այն սոցիալական ծրագրերից, որն առաջարկում է պետությունը։ Անդրադառնանք նաև առողջապահական ոլորտին և նշենք, որ Հայաստանի Հանրապետության տարբեր բժշկական հաստատություններում այս պահի բուժում է ստանում 345 անձ, և նշենք, որ նրանցից շատերի վիճակը շարունակում է մնալ ծանր և ծայրահեղ ծանր։ Վերակենդանացման բաժանմունքում այս պահին 9 երեխակա և նրանցից 2-ի առողջական վիճակում դրական դինամիկա ունենք, մենք շուտապույտ առողջություն ենք մաղթում բոլորին։ Այս ընթացքում, երբ առաջնային կեցավայրի հարցերը արդեն իսկ լուծված են, պետությունը ձեռնամուխ է լինում, որպեսզի Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձինք կարողանան օգտվել նաև սոցիալական այլ ծրագրերից և հատկապես աջակցության ծրագրերից։ Դրանցից մեկը վերաբերում է 100,000-ական դրամիանվագ գումարներին, որի հետ կապված որոշակի պարզաբանում ներկայացրել ենք նախորդին։ Ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ այն անձինք, ովքեր ունեն բանկային քարտեր և քարտային հաշիվներ և արդեն իսկ հաշվառված են, առաջիկա օրերին իրենց քարտերին այդ փոխանցումները ստանալու են։ Բոլոր այն անձինք, ովքեր չունեն դեռևս բանկային քարտեր, պետք է նշեմ, որ շատ կարևոր է, որպեսզի քարտային հաշիվներ բացեն և կարողանան այդ ընթացքը հնարավորինս արագ իրականացնել։ Այս պարագայում ցանկալի է, որ դիմեք դուք ձեր մոտակա բանկի մասնաճյուղը և իրականացնեք գործընթացը։ Հիշեցնեմ, որ բանկային քարտային հաշվի բացումը կլինի անվճար։ Եվ նույնիսկ այն դեպքում, երբ ֆիզիկական քարտը ձեզ չի տրամադրվի, գումարը շատ արագ կերպով կփոխանցվի այդ քարտային հաշվին։ Եվս մեկ ընթացքի մասին ձեզ նշեմ, եթե նախկինում անհրաժեշտություն կար բանկային քարտային հաշիվը բացելուց հետո այն ներկայացնել միասնական սոցիալական ծառայություն, ապա արդեն իսկ նախորդային կենտրոնական բանկի, ինչպես նաև աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության գործընկերները համատեղ աշխատանք են իրականացնել, և այս գործընթացը անցնելու անհրաժեշտություն չկա։ Մենք փորձում ենք յուրաքանչյուր քայլով առավել դյուրին դարձնել, որպեսզի մեր քույրերը, եղբայրները ավելորդ ձգձգումներ և քաշքշուկներ չունենան գործընթացի հետ։ Բավարար է պարզապես այցելել որևէ բանկի մասնաճյուղ, բացել հաշվե համար, և այդ հաշվե համարը, հիշեցնեմ, քարտային հաշվե համարը արտացոլված կլինի արդեն միասնական սոցիալական ծառայության տվյալների բազայում, ինչը ևս մեկ անգամ շեշտեմ, որ շատ կարևոր է։ Նաև ցանկանում եմ նշել, որ անչափահաս երեխաների համար, ինչպես արդեն նախապես տեղեկացրել ենք, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կայքում գործում է հարթակ, որտեղ պետք է երեխայի մայրը կցի տվյալները երեխայի, որպեսի փոխանցումը իրականացվի իր հաշվե համարին։ Այս գործընթացը հնարավորինս արագ իրականացնելու դեպքում մենք հաջորդիվ նաև կներկայացնենք այն պարզաբանումները, որոնք կապված են բնակության վայրի վարձավճարի փոխհատուցման հետ կապված։ Նշեմ, որ այս դեպքում պետությունը և Հայաստանի կառավարությունը ձեզ ներկայացնում է հետևյալ ընթացքը. յուրաքանչյուր անձի համար հատկացվելու է 40,000 դրամ և կոմունալ վճարների համար ևս հավելյալ 10,000 դրամ։ Եվ այս գործընթացը նույնպես իրականացվելու է անկանխիկ, այնպես որ բոլոր սոցիալական աջակցության ծրագրերից օգտվելու համար պետք է ունենալ քարտային հաշվե համար, որպեսի գումարը փոխանցվի նաև այդ հաշվե համարին։ Մինչ այս գործընթացները կմեկնարկեն Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայերը, տեղաբաշխվել են տարբեր մարզերում և փորձում են արդեն հանդարտվել և կազմակերպել իրենց կեցությունը։ Ինչպիսի իրավիճակ է մարզերում, կփորձենք տեղեկանալ ռեպորտաժից։ Երեխաներ, նախորդ օրն էլ եկել տեղ էինք հասել։
թե ոչինչ չփոխվեր ու ծնվեր Ստեփանակերտում, անունը դնելու էին Վաչե, բայց վերջին շաբաթներին տեղի ունեցածից հետո որոշեցին Ավետիս կնքել։ Ավետիսը մեր համար բարի լուր է, այնքան դժվար օրերի մեջ։ 3 կիլոգրամ 50 սանտիմետր, Ավետիսն առողջ է, քանի դեռ մայրիկի հետ Ախուրյանի ծննդատանն է, հայրը համայնքային իշխանության ներկայացուցիչների հետ կապության համար հարմար վայր են փնտրում։ Ախուրյանի տարբեր բնակավայրերում արդեն հաստատվել է 45 ընտանիք։ Համայնքը գյուղական բնակավայրերից է բաղկացած, հիմնականում սեպական տներ են, մեծ տներ են, և փորձել ենք այնպես կազմակերպել, որպեսզի հարազատներով քույր, եղբայր, հարմար հնարավորինս միասին տեղավորել ենք։ Շաքարյաններն առաջիններից էին, որ հասան Ախուրյան, Ստեփանակերտում էլ բազմազավակ եղբայրները ծնողների հետ մեծ երկարք տանն էին ապրում։ Այստեղ էլ հաջողվեց վարձակալել 5 սենյականոց բնակարան ու էլի տեղավորվել են միասին։ Վեց թոռների, 3 տղաների, 2 հարսների և ամուսնու հետ դժվար ճանապարհ են անցել։ Հակարիից այն կողմ թողել են տարիներով ստեղծածը, մի ամբողջ կյանք։ Ապագայի անորոշությունը մի քիչ նահանջել է տեղ հասնելուն պես։ 4-րդ օրը հասանք, մեզ լավ ընդունեցին, ստեղ էլ դեռ ապրում ենք։ Արդեն գիտեն բնակարանների վարձի փոխհատուցման պետական ծրագրի մասին։ Առաջիկա առնվազն 6 ամիսն այստեղ կանցկացնեն։ Շիրակի մարզում ընդհանուր ընդունել են 2140-ից ավելի բռնի տեղահանված։ Առողջապահության նախարարությունից մեզ իրավունք է նաև տրված անվճար ամբողջությամբ օգնությունը իրականացնել, ներկայացնել։ Քննարկում ենք ունեցել նաև մարզպետի աշխատակազմի հետ, այնպես որ առողջապահական խնդիրները ամբողջովին անվճար լուծված են։ Արագ վերապրոֆիլավորել են նաև պետական ու համայնքային շինությունները Գյումրու նախկին ինֆեկցիոն հիվանդանոցի սենյակներում հիմա 39 մարդ է ապրում։ Իմ համար բոլոր տեղերն էլ լավ են, մենակ ամուսնուս դիարեզի տեղը մոտիկ ունենք, չի կար ավտոներով գնալ, կարելի գյուղեր չեք կարա գնանք, բայց խաղությունի, որտեղ ուզմալնի խաղությունի։ Բժշկական բոլոր հարցերը լուծում են տեղում, արդեն հաշվառել են մոտակայքում գտնվող առողջապահության առաջնային օղակում։ Շենքում ջեռուցում կա, պայմաններն էլ ընթացիկ հարմարեցնում են ժամանակավոր կեցության համար, ապահովում են տաքսնընդով։ Հարգելի հայրենակիցներ, եւս մեկ անգամ ընդգծեմ, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանձված անձանց բժշկական սպասարկումը այս պայդրությամբ կատարվում է պետական պատվերի շրջանակներում, սա հավասարապես վերաբերում է այն անձանց, ովքեր տուժել են ռազմական ագրեսիայի արդյունքում, նաև պայթյունի հետևանքով, և այն անձին, ովքեր ունեն քրոնիկ խնդիրներ, և նույնիսկ նախորդող օրերի ընթացքում սրտի ստենտավորման հետ կապված հարցեր են լուծվել։ Ես այս պահին ցանկանում եմ անդրադառնալ ևս մեկ կարևոր տվյալի։ Ներկա փուլում, երբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձինք արդեն իսկ միջնաժամկետ փորձում են լուծել խնդիրները և գտնել կեցավայր, վարձակալել բնակարաններ, խիստ կարևոր է անդրադառնալ նրանց զբաղվածության հարցին և հասկանալ, թե ինչպես է այս ամենը կազմակերպվում։ Այս նպատակով մենք պարբերաբար մեր եթերի ընթացքում կներկայացնենք, թե որ մարզում որքան թափուր աշխատատեղեր կան, որտեղ սա կարծում եմ ևս մեկ անգամ կարևոր է, որ երեխաների դպրոցներ տեղավորելու հարցը, այնուհետև զբաղվածության խնդիրը, որ մարդիկ որոշակի կողմնորոշում ունենան, ուր դիմել, ինչպես դիմել և ոնց ինչպես իրականացնել այս գործընթացը։ Ցանկանում եմ ներկայացնել, որ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը գործարկել է հարթակ, որը կոչվում է Work for All ԿՏՄ։ Առհասարակ այս կայքում ներկայացված են թափուր աշխատատեղերը և այն մարդիկ, ովքեր փնտրում են աշխատանք։ Այսինքն, այլ կերպ ասած, օգտվելով որոշակի կարգավորումներից, դուք կարող եք նշել համապատասխան մարզը, որտեղ դուք այս պահին տեղակայված եք, նշել աշխատանքային ոլորտը և տեսնել, թե որքան թափուր աշխատատեղեր կան։ Այս պայդրությամբ այդ կայքում զետեղված է, որ շուրջ 4500 թափուր աշխատատեղ կա։ Եվ եթե դուք որևէ ֆիքսված աշխատատեղ արդեն իսկ ֆիքսում եք, միասնական սոցիալական ծառայությունը կարող է կազմակերպել այս դեպքում ձեր կապը գործատուի հետ։ Դրա համար պետք է ընդամենը դիմել մոտակա միասնական սոցիալական ծառայություն կամ զանգահարել 114 թեժ գծի համարին։ Իդեպ նշեմ, որ թեժ գծի համարին զանգերը շարունակվում են, առավել քան 21400 զանգ ենք ստացել ամենատարբեր բնույթի հարցերով, որոնք տեղում պարզաբանվում են։ Առաջնային կարիքների գնահատման համար այս պայդրությամբ 48000 անձ լրացրել է հայտերը, որտեղ նշել է այն կարիքները, այն խնդիրները, որին բախվել է, և սրան հետևողական հումանիտար կենտրոնն անդրադառնալու է։
Խոսելով աշխատատեղերի մասին, ձեզ ներկայացնեմ երկու կարևոր ոլորտի՝ առողջապահության և կրթության ոլորտի այն թափուր աշխատատեղերը, որոնք այս պահին առկա են։ Եվ այսպես նշեմ, որ ընդհանուր առմամբ մարզերում առկա է 273 ավագ բուժաշխատողի և 59 միջին բուժաշխատողի թափուր հաստիկ։ Ըստ մարզերի բաշխվածությունը հետևյալն է. Արագածոտն շուրջ 37, Արարատ 26, Արմավիր շուրջ 13, Գեղարքունի շուրջ 46, Կոտայք 32, Լոռի 65, Շիրակ 32, Սյունիք 32, Տավուշ 23 և Վայոց Ձոր 23։ Սա տարբեր բժշկական հաստատություններում թափուր աշխատատեղերն են, և եթե դուք դիցուքը այս պահին հաստատվել եք Լոռու մարզում, ապա կարող եք ֆիքսել, որ բուժաշխատողի համար 65 թափուր աշխատատեղ կա, և շատ կարճ ընթացքում նաև ապահովել այս գործընթացը և տեղավորվել աշխատանքին։ Ներկայացնեմ, թե ինչ իրավիճակ ունենք կրթության ոլորտում և Հայաստանի մարզերում և Երևանում ինչպիսի թափուր տեղեր կան, ինչ են առաջարկվում այս ընթացքում կրթության ոլորտում։ Մարզերում և Երևանի դպրոցներում այս պահի դրությամբ առկա թափուր տեղերը հետևյալն են. 1035 թափուր աշխատատեղ կա, որից Սյունիքում 7, Վայոց Ձորում 6, Գեղարքունիքում 22, Արարատում 132, Կոտայքում 60, Արագածոտնում 48, Արմավիրում 258, Շիրակում 26, Լոռիում 449, Տավուշում 11 և Երևանում 16. Այսքան թափուր ուսուցիչների համար հաստիկներ կան, և Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարությունը նաև դիտարկում է այն մեխանիզմները, թե ինչպես և ինչ կարգով այս ուսուցիչների տեղավորման գործընթացը տեղի ունենա։ Գիտեք, որ Հայաստանի հանրապետություններում ուսուցիչի թափուր հաստիկների համալրման համար մրցութային գործընթացներ են իրականացնում, բայց վաղը հումանիտար կենտրոնում մենք հյուրընկալենք Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարար Տիկին Անդրեասյանին, ով որոշակի տեղեկատվություն կներկայացնի, թե ինչպես ավելի հեշտացված ընթացակարգերով համալրվելու են այս պաշտոնները։ Նաև մեկ կարևոր և ուրախալի լուրջ հոկտեմբերի 3-ի դրությամբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 2784 երեխա ընդգրկվել է հայաստանյան կրթական հաստատություններում՝ Սյունիքում 140 երեխա, Վայոց Ձորում 46, Գեղարքունիքում 93, Արարատում 758, Կոտայքում 450, Արագածոտնում 80, Արմավիրում 393, Շիրակում 110, Լոռիում 103, Տավուշում 161 և Երևանում 450։ Արգելի հայրենակիցներ, այս ժամի տեղեկատվությունն այսքանն էր, մենք կհանդիպենք ժամը 16-ին և կներկայացնենք, թե հումանիտար կենտրոնը որ ուղություններով ինչ աշխատանք է ներկայացնել, և կներկայացնենք նոր ու թարմ տվյալները։ Վերջում եւս մեկ անգամ հավելեմ, որ այս պահի դրությամբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 100617 անձ է ժամանել Հայաստանի Հանրապետություն։ Մինչ ժամը 16-ը։